Այսօրվա պահանջը որպես այդպիսին ես մի քանի անգամ հնչեցրել եմ։ Մեր պահանջը քաղաքապետարանից, որ ապօրինի մեր գույքը օգտագործում են այսօր, ոչ մի իրավական փաստ չունենալով, այսօր մեր գույքը օգտագործում են, մեր պահանջը դա է։ Նախորդ անգամ եղել էիք այստեղ ակցիային։ Այո։ Բարձրացել եք վերջ։ Չէ, ես չեմ բարձրացել, մեր աշխատակիցները բարձրացել են։ Սպասելիքները անցած անգամ չարդարացվեց։ Այսօր ինչ։ Դե այսօր ոնց հասկացա, հավաքվել են բոլոր աշխատակիցները բոլոր հիմնարկների, մարդիկ այսօր մնացել են անգործ, տեղեր կա, որ չի բացվել, տեղեր կա, որ, չգիտեմ, էլի անօրինական է։ Այս պահի դրությամբ մարդիկ չեն հասկանում իրանք աշխատում են, թե չեն աշխատում։ Դրա համար այսօր իրենց ձայն ուզում են բարձրացնեն, հասկանան վերջնական ինչ լուծում է, ինչ որոշում է կայացվելու։ Համենայն դեպս ինչ որ բան չկա անելու, հասկանանք մեր պահանջներին ինչ լուծումներ են տալի։ Ըստ այդմ կհասկանանք։ Ակնկալիք ունեք, որ այսօր լուծում կտրվի։ Ну, կարծում եմ, այո։ Կարծում եմ, այո, այսօր ինչ որ վերջնական լուծումներ կհասկանանք։ Մնացած հիմնարկների մասին է խոսքը։ Մեր մասով դեռ ոչ մի ակնկալիքի չեմ էլ սպասում ես այս պահի դրությամբ, քանի որ այս պահին մարդիկ ապօրինի օգտագործում են մեր գույքը։ Իմ պահանջը այն է, որ դադարեցնեն, մինչև իրավական բոլոր հարցերը կքննարկվեն։